համար ուզում սկսել նրանից, որ իհարկե Հայաստանի համար շատ էական նշանակություն ունի երկնի շտվով տնտեսական ակտիվության ցուցանիշի արձանագրում 6 ամիսների, առաջին 6 ամիսների ընթացքում։ Միևնույն ժամանակ մենք պարտավոր ենք լինել օբյեկտիվ և ստապ նահապանկեն իրավիճակը, որ ապրում ենք, և մտածենք, ասել կարող ենք դա դրան հաղորդել շարունակական բնույթ, թե դա կարող է գրել հարադեպային բնույթ, այսինքն էպիզոդիկ։ Բնականաբար բոլորիս մտահոգությունն է, որ շարունակական տնտեսական ծառայություն ունենանք, և առավել ևս փորձենք վերածել դա մարդկային զարգացման, ինչը բավական բարդ խնդիր է, և աշխարհով մեկ ներառական աճի խնդիրը կարելի ասել քիչ երկրների է հաջողվում։ Հայաստանի Հանրապետությունը առայժմ այդ անդրադարձը չկա, անգամ երկրի շտվով տնտեսական ակտիվության ցուցանիշի պայմաններում, և մեր հետազոտությունները վկայում են, որ ճիշտ հակառակը, որը իսկապես պարադոքս է, տարիմաստություն, մեզ համար խոր երևույթ է, որ տնտեսական աճի զուգահեռ աճում է աղքատություն, այսինքն տնտեսական աճը ըստ էության պետք է հանգեցնի բնակչության, ազգաբնակչության եկամուտների ավելացման, աշխատատեղերի միջոցով և ընդհանուր առմամբ բարեկեցության ավելացման, բնակչության բարձրացում և նաև աղքատության կրճատման վեր։ Մենք այս պայմաններում ունենք ճիշտ հակառակը, որը մտահոգիչ է, մի թե այս իմաստով պան Սաֆարյանը տեղին նշեց, որ հավանաբար փորձագիտական հանգության և կառավարության ուժերը պետք է մեկտեղվեն, եթե պահանջարկված լինի փորձագիտական հանգության կարծիքը, որը ցավոք սրտի միշտ չէ, որ այդպես է, մեղմ ասած, մեր ընդհանուր մայրենիքի համար մենք պետք է պետք է տեսեք, սա շատ կարևոր է ավելանալու հատկապես այն տարում, երբ Հայաստանի Հանրապետությունը դուրս եկավ GSP Plus համակարգից, GSP և GSP Plus համակարգից, ուզում հիշեցնել դա ապահովությունների այն ընդհանրացված համակարգն է, Generalized System of Preferences, որը հնարավորություններ ընձեռում հազարավոր ապրանքների գծով, 6000-ից ավելի ապրանքներ են ընդգրկված այդ համակարգում, առանց մաքսատուրքի վաճառել ապրանքները հատկապես եվրոպական շուկայում։ Իհարկե, սա վերաբերում է նաև GSP-ին տարածվում է այլ զարգացած երկրների Միացյալ Նահանգների ժողովրդի վրա, բայց հատկապես մեզ համար կարևոր է եվրոպական շուկան, այդ տարածքային առումով։ Եվ շատ տեղին են նշել, որ այնտեղ մենք թեև հունք ենք արտահանում, բայց կամաց-կամաց իհարկե չափորոշիչներին պետք է բավարարի հայկական տեղական արտադրանքը, Made in Armenia բրենդը, և կարողանանք այդ նշաձողը հաղթահարել։ Ցավոք սրտի, այսօր մենք քիչ եկամուտ ունեցող երկրների իրականում այդ ցուցակում ենք, բայց դուրս ենք եկել, քանի որ միջին եկամուտ ապահովող երկրներ են մեզ դասը անցյալ տարվա ընթացքում, և սա ասեմ, որ արդեն անդրադարձել է մեր արտահանումների վրա։ Արտահանումները նվազել են հատկապես եվրոպական մայրցամաք և ապահովության բարձիկների նաև համատեքստում պետք է դիտարկել եվրասիական տնտեսական շուկան, տնտեսական միությունը, որը, այո, ավանդաբար կարելի արդեն ասել այս 7 տարիների կտրվածքով, հատկապես 2022 թվականին, պատրաստի ապրանքների գծով մեզ ուղղակի թթվածին է տալիս։ Ես բոլոր ընդհանրադարձներին, ովքեր այդպես բացասական են անդրադառնում եվրասիական տնտեսական միությանը կամ Հայաստանի անկախացության տվյալներին, ուզում եմ հանդիպակաց հարցը տալ, որ բարի լինե այլընտրանք նշել, թե ո՞ր շուկան կարող է փոխարինել եվրասիական տնտեսական շուկային, և արդյոք չարամտություն չէ, և չեն դրդում մեզ տնտեսական անդունդ դրանով, այն երբ ասում են հրաժարվեք ռուսական շուկայից, բելարուսական շուկայից, ղազախական շուկայից, ես թեև պարոն Սաֆարյանը քաղաքատնտեսական դիտարկում են արեց, բայց ես այստեղ կտարանջատեի քաղաքականությունը տնտեսությունից, իրական դրանք միասին են, բայց եթե մեզ տնտեսական եկամուտներ կամ ուզում եմ հիշեցնել, որ անգամ պատժամիջոցների այս փուլում եվրոպական բազմաթիվ երկրներ ճեղքելով պատժամիջոցները համագործակցում են Ռուսաստանի հետ, այնուամենայնիվ
բազմաթիվ ընկերություններ են դրան, բանկեր են դրան, կանքա, կարող է տարօրինակ թվալ, և քնում և արտանում են Եվրոպա, ռուսական շուկան տեսնելով և երազելով դրա մասին։ Ուրեմն Ռուսաստանը Հայաստանի հետ եղել և մնել բնալու է արժանապատիվ լուրջ գործընկեր արևտրատնտեսական կապերի գծով, և մենք այդ համագործակցությունը մերժել է, կնշանակի, ես ուզեմ կրկնել իմ նախորդ տարիների միտքը, կնշանակի է կամ հավասարազոր կլինի տնտեսական ինքնասպանության, ոչ հրամիտ կայլի։ Եվ վերջում կուզենայի հետևյալ դիտարկումները ներկայացնել, որ մենք ունենք ընդհանուր սպառնալիքներ, տնտեսական սպառնալիքներ այդ թվում, և տնտեսական անվտանգության հարցում, այո, այսօր Բիշկեկում շատ կարևոր հանդիպում է տեղի ունենում, Հայաստանի Հանրապետությունը կարող է լուրջ մասնակցություն ունենալ այդ սպառնալիքների կրճատման և վնասազերծման հարցում, մասնավորապես արենային անվտանգության ապահովման հարցում, ինֆորմացիոն տեղեկատվական անվտանգության ապահովման հարցում, ինտելեկտուալ անվտանգության ապահովման հարցում, ֆինանսական անվտանգության ապահովման հարցում, որտեղ վերջին տարիներին այն ամենայնիվ մենք որոշակի ձեռքբերումներ ունենք, համեմատած, իհարկե բավարարված չենք եղած իրավիճակով, բայց համեմատած այդ խորհրդային բազմաթիվ երկրների, կարելի ասել, որ մեզանից նույնիսկ սովորելու տեղ ունենք որոշ երկրներ, և այս առումով Հայաստանը պետք է ոչ թե միակողմանի ակնկալի օգուտներ Եվրասիական ուղությունից, այլ նաև ինչ կարող է տալ, և այստեղ մենք բավական բան ունենք տալ, ես ընդհանրապես մի քանիսը նշեցի, մենք լիահույս ենք, որ փորձագիտական վերլուծությունները, որ թիմային աշխատանքի արդյունք է, մենք բարեխղճորեն փորձում ենք շարունակական բնույթ դրանց հաղորդը, և բարեբախտաբար դրանց արդյունքները այսօր վկայում են կարևոր ձեռքբերումների մասին, և հուսանք, որ դրանք կշարունակվի։ Շնորհակալ եմ։